Նայեք, մենք այսօր ռեալ շանս ունենք այդ անասունին սպանելու։ Ու ինչ-ինչ հանգամանքներից ելնելով այդ չարեցինք։ Բայց ես չեմ ուզում, որ մենք մեզ մեղադրենք։ Մենք ամեն ինչ ճիշտ ենք արել։ Ոչ մեկ դրա մասին չի վիճում, Գոռ։ Բայց ես մի հատ ուրիշ հարց ունեմ։ Մենք բոլորս անվերապահ հավատում ենք Թորգոմին։ Շարժվում ենք իր ասածով։ Բայց ինչ երաշխիք կա, որ մենք գնում ենք ճիշտ ճանապարհով, մի հատ ինձ կասեք։ Դավեն, որ մենք մինչև հիմա ողջ ենք, այդ Թորգոմի օգնության շնորհիվ է։ Հա, բայց այդ պլանի հետևանքով է, չէ՞, որ հիմա Արամը չկա։ Այսինքն ուզում ես ասես Թորգոմն է Արամին սպանել։ Չէ, Թորգոմը Արամին չի սպանել, բայց այդ պլանի հետևանքով է, որ այդ տղան հիմա չկա։ Ասես քո պլանը ո՞րն էր։ Հանգստացեք մի հատ։ Մնում էր դուք իրար հետ կոնֆլիկտ ունենայիք։ Սաքո, ես կոնֆլիկտի չեմ տանում, բայց չեմ էլ ուզում, որ տենց ազատ հավատանք Թորգոմին։ Ես ընդամենը ուզում եմ հասկանամ, այդ մարդը ինչի համար է մեզ օգնում։ Տղեկ, Դավոն ճիշտ է ասում։ Ուղղակի եկեք առանց կռվելու քննարկենք։ Օրինակ, մենք առանց Թորգոմ կարանք, թե չէ։ Բոլորս էլ գիտենք այդ հարցի պատասխանը, բայց մենք ոչ այդ ռեսուրսները ունենք, ոչ էլ հնարավորությունը բեկի կամ հանցավոր աշխարհի դեմ կռիվ տալու, իսկ բեկը ունի, գումարած դրան ոստիկանությունը, ով մեզ հետապնդում է դա։ Սև, ոչ ոք այդ ամեն ինչը չի ժխտում։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ, մեզ օգնելու մոտիվը ո՞րն է, հա։ Հասկանում եմ, որ այդ ամեն ինչը առաջին հերթին անում է Գոռի համար, բայց նաև հիմա ինքը գնում է շատ մեծ ռիսկի, ու այդ ամեն ինչը պետք է ունեն նաև այլ պատճառներ, չէ՞։ Դավ, նայ, դու ամեն ինչ ճիշտ ես ասում։ Հիմա ոչ մեկ գարանտիա չի կարա տա, թե Թորգոմը իրականում ինչի համար է մեզ օգնում։ Տղեկ, բայց հիմա ամենակարևորը այդ չի։ Ամենակարևորը այնն է, որ մենք ողջ ենք ու այդ Թորգոմի օգնությամբ, այլ ոչ թե գերեզմանոցում կամ էլ բերդում։ Համաձայն եմ Գոռի հետ։ Առանց Թորգոմի մեզ վաղուց կվերացնեին։ Դե ուրեմն եկեք հենց սրա վրա էլ կենտրոնանանք ու էլ անիմաստ տեղը չխորանանք։ Անկախ նրանից Թորգոմը էս պահին գաղտնի պլաններ ունի թե չէ, դա մեր շահերը համընկնում են ու մենք պիտի դրանից օգտվենք։ Բայց նաև պետք է պատրաստ լինենք շարժվենք առանց Թորգոմի, եթե դրա կարիքը եղավ։ Եթե տենց բան լինի, այդ ժամանակ էլ կմտածենք։ Բայց ես վստահ եմ, որ այդ ժամանակը չի գա, որովհետև Թորգոմը մեզ, տղեկ, անշահախնդիր է օգնում։